Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ 1990-ական թվականներին Բաքվի ջարդերի օրերին չկային կապի միջոցներ, հեռուստացույցերը ցույց կտային են ինչ կասեին իրանց, և շատ լավ հիշում եմ այդ օրը, երբ որ Բաքվի այդ դեպքերից հետո մի ողջ հանրություն, մի ողջ ազգ հավաքվել էր ԱԷՍ հատվածը փակեր, այ Սարյանի, Կոմիտասի, Արցանի և Դևիթ Թամանյանի հատվածները։ Շատ էին ժողովուրդը, եկել էին բան անելու։ Մեջները կար 7 ախպեր տարիքով եկել էին, մեջները կար մի հատ ծերունի պապիկով բերում էր այդ ժամանակ իր որսորդական հրացանը, որ գնային Արցախը ազատագրեին։ Մեջները կային մարդիկ, ուսանողներ, ովքեր հաց էին հավաքում, որպեսզի կարողանային զինվորին քոմակ կանգնել, որպեսզի զինվորը կռվեր Արցախի համար։ Եվ ամեն ինչ եկավ ասավ սեպտեմբեր ամսվան, երբ 10 միլիոն մարդ անզոր ձերքում, ես չեմ դատարի դա ասել, իմ ոչ գիտակից կյանքում ես նման բան չէի պատկերացի, որ 10 միլիոնանոց մի ազգ, որը ունի բանակ, որը ունի երկիր, որը ունի ամեն ինչ, կկարնի կնայի դե ինչպես 130,000 հայ տունը թողնի ու կարավանով կհասնի Երևան ու Գյումրի ու չգիտեմ ուր։ Դե տղամարդ ես դիմացի, դե երեխաներ ես դիմացի, դե հայ դիմացի, ու հիմա ինչ ա կատարվում։ Մի օր չի անցել, մեր ազգին հանգիստ չեն թողնալու, կամակատարներով, ամեն ինչով, իմացեք, մեզ հանգիստ չեն թողնալու։ Երեք չէ առաջորդը առավոտը կոնսերվատորիայի նուրը գնաց, բարձագույն կրտությունը սարկվում է անդեմ, անհայրենիք և անաղ։ Աշխարհին պետք են կատարողներ, հլու հնազանդ թուլամորթ կատարողներ, իրանց պետք չեն գիտնականներ, իրանց պետք չեն Սարյանի նման մեծ էր, Քոչարի նման մեծ էր, Արամ Խաչատրյանի նման մեծ էր, դերասանների մեր պարապանց նման մեծ էր, գիտնական այրեր և այլն և այլն, իրանց պետք են հաշպարկողներ և կամակատարներ։ Այդ լուրը իմիջ այլոց ես ձեզ ասեմ, Բոլոնյան խարցիայով դեռ 10 տարի առաջ քննարկվում էր, և ինչի էս կառավարությունը բերեց Նիկոլ Փաշինյանի օրվա վարչապետի ելույթից մեկ օր առաջ լցել, դա թողնում եմ ձեր դատողությանը։ Այսինքն, որպեսզի ժողովրդի մտավորական հատվածը կիսվի և մնացածի վրա մնա անկլավների և մնացած հարցերը, մեզ թվում է, թե իրանք չեն գիտակցում, իրանք շատ լավ են գիտակցում, մեզ թվում է, թե իրանք անմիտ են, իրանք ահավոր պատրաստված են, բայց անզոր են մայր ժողովրդի և հասարակության առաջ։ Էն ինչ հիմա ես տեսնում եմ իմ աչքերով ազատության հրապարակում, փապակելի էր 18 թվականից հետո մեր 2-3 հոգեանոց քաղաքացիական ընդվզումների ժամանակ։ Էն ինչ ես տեսա մի քանի օր առաջ Գյումրիում, երբ առանց կուսակցությունների մասնակցության, երբ առանց ես չգիտեմ ինչ կարգի հայտարարությունների տարազման, հավաքվել էին մարդիկ ցուրտ եղանակին, արև չկար, քամի էր, անձևախառը եղանակ էր, և ասելիք ունեին իրար, և դրանից հետո մի հատ էլ մնացին քննարկեցին ահագին բաներ, և բոլորի ուշքում միտքը միասնությունն էր։ Սա խոսում է այն մասին, որ Հայաստանի ամենատարբեր մարզերում մարդիկ ընդամենը համախմբող առաջարկի են սպասում։ Եղեք այդ առաջարկողը, սիրելիներ, ես ձեզնից մեկն եմ, քանդակորս, դասախոս, փորձագետ, ով ուղղակի չի կարող իր երեխեքին կտակել այս ամբողջը, չեմ կարող ես 30 տարի առաջ ծնված զավակիցս հետո 5 տարի առաջ ծնված զավակիս հետ կապված ունենալ նույն անհանգստությունները, բայց էն էլ է գնացել, սա էլ է գնալու,
Եվ ձեր երեխաներն ու ձեր թոռներն են վաղը պայքարելու. Մեր պայքարը հրապարակով չի ավարտվելու. Մենք մեր կործանին տեր ենք կանգնելու առաջին հերթին. Չէ, մեր երեխեքն են դա անելու. Ոչ ծնող է կան սիրի իր երեխային, որ իր դառնությունը կտակի. Մենք այերս մեր երեխեքին կտակում ենք մենակ լավը, արժանապատիվը, պատիվը, վեհը, ուժեղը. Մեզ ամուսնում են, որ մենք թույլ ենք. Ասեք խնդրեմ, այստեղ ես կան մարդկա կանգնած, մենք թույլ ենք. Այն արյուս տղեկը, ովքեր, թիվ եմ ասում, պատերազմի ավարտին հայտարարել եմ. Տարբեր աղբյուրներ ֆիքսել են եւ դա դրա մասին խոսել են 22-ից 26000 պատերազմի ավարտից հետո նաեւ էլի տվեր ավելացան թշնամու գլուխ են ջարդե իրանք թույլ են իրանք արյուծ են որոնց առաջ մենակ խոնարհվելու ենք եւ խոնարհվելու ենք եւ իրանք էլ իրանց երդին իրան ժողովրդի առաջ խոնարհվելով կռիվ են տալու մինչեւ վերջ հայ զինվորը արի է հայ զինվորը ուժեղ է Հայոց բանակը ուժեղ է եւ անկոտրում է։ Միացության մասով։ Դժվար է հարևանի դուրս ցեցել, ասել միանանք։ Թե չէ, հեշտ է, չէ։ Ինչ-որ մի բան կգտնենք, չէ՞ որ իրար հետ միանանք։ Խոսեք ձեր շրջապատներում։ Ձեր անձնական բնակարանների հարևանների համար էի ասում, ձեր բարեկամների, ձեր ընկերների, հա? Վերցրեք, փորձեք ձեր միջավայրի մեջ, անծանոթ մարդկանց մեջ հետ խոսել, բոլորի մոտ կա մի բան, այս իշխանությունը այլևս չի ընկալվում, սեպտեմբերին այստեղ տեղի ունեցած քաղաքապետարանի ավականու ընտրություններից հետո Այս իշխանությունը ամփոփող ունի 7% լեգիտիմություն։ Իշխան են, որ ասեն, փաստացի ընդամենը մարդիկ չեն խոսում կամ չեն ընդվզում։ Եվ չեն պայքարում շատ-շատերը, բայց վստահ եք, որ ամեն մեկը ունի իր դիրքորոշումը այս իշխանության ամեն մի արած կայելի համար։ Իսկ մենք մենք ասում են ու կող կկակնենք։ Մենք մեր կողքը պետք է կանգնենք։ Մենք մեր մեջ մեր կողքը պետք է կանգնենք։ Մենք մեր երեք հոգիս պետք է իրար հասկանանք, հետո որոշենք երեքով թե ում կողքը կանգնենք։ Եթե դուք ունեք ձեր այդ 3-10 հոգին, դուք արդեն ուժ եք։ Բազմաթիվ անգամներ այսպես տարիների ընթացքում մենակ 2-3 հոգով մենք ելել ենք ոտքի փորձել ենք բան անել։ Ստացվել է 2-3 հոգու անելիք։ Բայց դեռ կարտած են հազարավոր մարդիկ եւ տասնյակ հազարավորներ հիմա լսում ու սպասում են մեզ։ Եվ վերջինը ձեր թույլտվությամբ։ Ես չէի պատկերացնում, որ շաբաթ օրվանից հետո անցել են ամենը մի քանի օր եւ Գյումրիում հայտարարածս, որ եթե մենք գերակույն նպատակ չդնենք Արցախը հայկական գոյամարտ մեկ ենք սկսելու։ Իրականանում է այսօր։ Այնուամենայնիվ, ով ինչ ուզում է ասի, աշխարհը ոնց ուզում է բաժանվի, հանուն Արցախի, մենք պետք է ապրենք, պատրաստվենք, պայքարենք։ Իսկ հանուն Հայաստանի եւ Արցախի եւ այդ ամբողջության, մենք պետք է կարողանանք յուրաքանչյուրս մեր քաշը տեսնել այս մեծ աշխարհում եւ մեր ասելիքը միջև վերջ ասել։ Տպավորություն կա, թե մարդիկ կարող են հոգնել, չեն հոգնել ու չկասկածեք, մենք հոգնենք, մեր կողքինը կգա։ Այս պրոցեսը սկսվել է արդեն եւ անվերջ շարունակվելու է, եթե մենք դեր կանգնենք այսօրվա մեր պահանջներին եւ ասենք, գնացեք ախպեր, դարդեք կողը, թողեք դրա տակից դուրս գանք, գնացեք!